Հունիսի 14-ի առավոտյան իր մահկանացուն է կնքել Բագին ամսագրի բազմամյա վաստակավոր խմբագիր հայ ժամանակակից գրականության իրուրույն ներդրում ունեցած գրականագետ դաշնակցական ականավոր մտավորական Պողոս Սնապյանը։ Նա ժամանակակից Սփյուռքի մեծագույն մտավորականներից էր, ով երկար տարիներ դարձել էր արևմտահայ գրականության ու գրականագիտության տարածողն ու վերծանողը։ Պողոս Սնապյանը ծնվել էր 1927 թվականին պատմական Մուսալերում, ապա իր հայրենակիցների հետ բռնել տարագրության ուղին ու հաստատվել Լիբանանի Անջար գյուղաքաղաքում։ Ավարտել էր Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը, ուսանել Փարիզի Սորբոնի համալսարանում։ 1951-ից աշխատացել է Սփյուռքի տարբեր պարբերականների։ 1958-ից Բեյրութում հրատարակվող համասփյուռքյան Բագին հանդեսի խմբագրակազմի հիմնադիր անդամ էր Կարո Սասունու և Էդվարդ Բոյաջյանի հետ։ 1966-2006-ին գլխավոր խմբագիրը։ Դասավանդել էր Լիբանանահայ մի շարք ուսումնական հաստատություններում։ Հեղինակ է «Ժամանակ չկա» վիպակի հեղափոխության համար, «Ես այդ շունն եմ», «Կորստյան թույններ», «Աղքատներուն ավանդությունը», «Ժողովածուների և այլ գրքերի», «Գրականագիտական մենագրությունների», «Դիմանկարների», «Տարեգրքերի» բազմաթիվ գրախոսական հոդվածների։ Արժանացել է Հայաստանի գրողների միության Միքայել Ալբանդյանի անվան մրցանակի, Հայաստանի Հանրապետության Մովսես Խորենացու մեդալի։ Պողոս Սնապյանի նվիրված մեր հեռուստաընկերության հաշվետու եմ հաղորդումը եթերում կլինի այսօր ժամը 20:00-ին։